Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ողջունում եմ բոլորիդ, բարի երեկո եմ ասում բոլորիդ, քանի որ ուշ ժամի եմ նկարում վլոգս, չուզեցի ուշացնեմ ծանրոցի մաս երկրորդը, որը որ խոստացել էի կոսմետիկայի վլոգն է լինելու, որ հանեցինք պայուսակը և կոսմետիկաները ծանրոցից։ Դրա համար չուզեցի ձեզ շատ երկար սպասեցնել տալ և նկարահանեմ մաս երկրորդ վլոգը, բայց մինչև նկարահանմանը անցնելուն ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը ևս մեկ անգամ հայտնել Family Video America վլոգին, իմ Աննա քուրիկիս, որին ես անչափ սիրում եմ, անչափ գնահատում եմ, անչափ տեղ եմ տալիս իմ կյանքում իր այսպիսի տեսակի բարության ու կամեցողության ու իր սիրո համար, որ ինքը ցույց է տալիս իմ հանդեպ, իմ ընտանիքի հանդեպ, սիրելիներս։ Շնորհակալ եմ շատ իմ ալիկը ներկայացնելու համար ու ուզում եմ շնորհակալություն հայտնել իր թիմին, իր ալիքի ընկերներին, որ բոլորդ իմ Աննա քուրիկի ալիքից եկել եք և սիրով միացել եք իմ ալիքին։ Սիրելիներս, անչափ շնորհակալ եմ այդքան դրական, բարի լինելու համար, այդքան գեղեցիկ խոսքերի համար, իմ ալիքին միանալու համար։ Խոսքեր չեմ գտնում շնորհակալությունս հայտնելու բոլորիդ, որ միացել եք ինձ, իմ էջին, և ամեն մեկդ մի ձևով փորձում եք ինձ օգնած լինեք այդ հարցում։ Անչափ շնորհակալ եմ, թող Աստված շատ օրհնի բոլորիդ, սիրելիներս։ Այդ բարությունը, այդ ջերմ խոսքերը, որ դուք փոխանցում եք ինձ կոմենտարիաների բաժնում, հավատացեք, որ շատ-շատ իմ սիրտը ջերմացնում է, շատ եմ ես ինձ լավ զգում, ոգևորվում ու կաշխատեմ, նորից եմ ասում, որ բոլորիդ սպասումները արդարացնեմ։ Հուսով եմ, որ իմ հետ հետաքրքիր ա ու հետաքրքիր կլինի այսուհետ։ Դրա համար խնդրում եմ, որ բոլորդ բաժանորդագրվեք, գաք իմ ալիք, որպեսզի միասին ոգևորված ավելի գեղեցիկ ու լավ, հաճելի նկարահանումներ ունենանք, սիրելիներս։ Գրկում եմ ու համբուրում եմ բոլորիդ։ Իմ մեծ սերն եմ ուղարկում ձեզ։ Թող Աստված շատ օրհնի ձեր նման բարի, լավ մարդկանց։ Սիրելիներս, հիմա ես ցույց կտամ մաս երկրորդը, չգիտեմ ինչքան կտևի նկարահանումը, անկեղծ ասած, որովհետև ստեղ շատ-շատ են կոսմետիկաները։ Հիմա միասին մենք կբացենք, բոլորս սիրում ենք նման վլոգներ ու կտեսնենք, միասին կնայենք, հետաքրքիր ա, որովհետև սենց մի աչքի տակով նայել եմ, այսպես ասեմ, բայց թողել եմ, որպեսզի միասին բացենք, որ ավելի հետաքրքիր լինի։ Դե ինչ, եկեք միասին անցնենք վլոգը նկարելուն, սիրելիներս։ Սիրելիներս, ահա և այստեղ ծանրոցից հանած պայուսակն ա իր կոսմետիշկաներով։ Հիմա միասին կնստեմ և միասին հատիկ-հատիկ կնայենք, կբացենք ու կուսումնասիրենք ինչ կա այնտեղ։ Հուսով եմ բոլորիդ շատ հետաքրքիր ա լինելու։ Դե եկեք անցնենք գործի, այսպես ասեմ, բացենք միասին։ Սիրելիներս, հուսով եմ հարմար տեղավորվեցի, որպեսզի բոլորիս լավ երևա, ինձ էլ հարմար լինի, ձեզ էլ տեսանելի լինի։ Եկեք սկսենք այս փոքրիկ կոսմետիչկաներից, որ միասին բացենք և տեսնենք ինչ կա այնտեղ։ Բայց մինչ այս բացելը, սիրելիներս, այստեղ մի առանձին բան կա, որ ուզում եմ ցույց տամ, դրանք հատուկ իմ Սոնայի համար ա։ Եկեք հատիկ-հատիկ առանձին բացեմ և ցույց տամ։ Նայեք, այստեղ սենց մազակալներ են, շատ գեղեցիկ քարիկներով, այսպես։ Սրանք այս առանձին կոսմետիչկան Սոնայիս համար ա, իսկ մնացածը արդեն իմ համար ա։ Վերջում կշրջեմ կամերան սեղանի վրա, որպեսզի ավելի տեսանելի լինի ու ցույց կտամ։ Սա այսպես սենց քարիկներով գեղեցիկ։ Նայեք, ինչ սիրուն ա։ Շատ սիրուն ա։ Շատ սիրուն է, սիրելիներս, մեկը մեկից գեղեցիկ, սիրուն, ճաշակով։ Իմ Սոնան էլ ա սիրում սենց բաներ։ Ափսոս երեխեն քնած ա, թե չէ միասին կնկարահանեինք։ Ի դեպ սա հեռախոսի հետևն է փակցվում, դրանից մի քանի հատ էր, մեկն արդեն իմ հեռախոսի վրա եմ փակցրել։ Սոնաս սա բացեց, որ իր հեռախոսի վրա փակցնի, նայեք, այսպիսի հարմարանք, արդեն գիտեք, որ պատյանի վրա դրվում է ու այսպես նկարահանումներն է արվում, մեկը փակցված է հենց հիմա իմ հեռախոսի վրա։ Այսպես սրանից նորից մեկ հատ քարիկներով, շատ գեղեցիկ, այսպիսի մազակալ, մազակալ եմ, չէ՞, սրանց ասում, սիրելիներս։ Եվ այսպիսի գեղեցիկ, այսպես նիվիձինկաներ ենք, չէ՞, սրան ասում։ Սա այսպես, եկեք սա առանձին սենց թողեմ այս կողմի վրա, վերջում կարող եմ դա էլ շրջել կամերան, որ դրած տեղը ավելի կարող լավ երևա։ Եկեք անցնենք հաջորդ դրամապանակին։ Այսենց։ Երեխեք ջան, եկեք միասին բացենք։ Այստեղ մկրատ եմ բերել, որ կարողանամ բացեմ տուփերը, տեսնենք, ուսումնասիրենք, ինչը որ չեմ հասկանա ինչ ա, ես Աննա քուրիկիցս կհարցնեմ, բնականաբար կարող է ամեն բան ծանոթ չլինի ինձ, ինչ ա, հա, սիրելիներս, սրանք ինձ թվում է կոնտուր, ինձ տենց ա թվում, այսպես, սրանից մի հատ էս մյուս գույնը կա, գույներն էլ շատ գեղեցիկ են, մեկը մեկից ճաշակով, երեխեք ջան, յուրահատուկ ապրանքներ ա գնել ինձ ուղարկել, գեղեցիկ, սիրուն, ինձ թվում ա սրանք եթե շրթներկ չլինեն, նայեք ինչ գեղեցիկ, ոնց ցույց տամ, որ երևա, գույները շատ սիրուն, մի քանիսը կփորձեմ, մի քանիսը չեմ փորձի, որպեսզի նոր մնա։ Դրա հաջորդ շարունակությունը, սա ավելի մուգն ա նրանցից, սիրելիներ, սրանք կճշտեմ շրթներկը, կարող է շրթներկ ա միգուցե, ես տեղյակ չեմ, անգլերեն ա վրան գրած, չեմ հասկանում, անկեղծ որ ասեմ, ժամանակ էլ չեմ ունեցել գոնե թարգմանեի, որ հասկանայի ինչ ա, բայց շատ սիրուն ա, երեխեք, շատ սիրուն, շատ յուրահատուկ, գեղեցիկ։ Խոսքեր չկան, ինչքան որ ասեմ շնորհակալություն, չափ ու սահման չկա, հերիք չի, քիչ ա լինելու մեկը։ Երեխեք ջան։ Chrome Cross, այսպես, ծեն ա երևի։ Եկեք սենց բացեմ, միասին բացենք։ Ոյ, ինչ շքեղ ա։ Այստեղ նայեք, սիրելիներս, շատ շքեղ ա, շատ սիրուն ա։ Ի դեպ ասեմ, որ ինձ սազող գույներ են, անկեղծ եմ ասում, շատ սիրուն են։ Սենց նայել եմ, մեկը մեկից շքեղ, գեղեցիկ, շատ սիրուն են։ Urban Decay-ի ծեներն են։ Աննա քուրիկս դե գիտի ինչ ա գնում, ճաշակով, ինչպես միշտ, եթե իրեն ճանաչում եք, գիտեք իր ճաշակը, իր գնած ապրանքների որակը, տեսքը։ Երեխեք ջան, չեմ կարողանում սա բացեմ, երևի այստեղից էլ պետք ա բացեմ։ Եթե շատ երկարի վլոգը, ոչինչ։ սուրճ դրեք, նստեք, վայելեք, հատուկ ձեր համար եմ այս երեկոյան ժամին նստել նկարել, որ հələ ստեղ մի հատ տեսքը, հələ մի հատ շքեղությունը, երեխեք, իսկականից խոսքեր չկան, չեմ բացել բոլորը, բայց սենց պիտակներով բոլորը փակ, սիրելիներս, հələ ստեղ նայեք մի հատ գույնին, իսկական իմ աչքերի գույնն է, անկեղծ եմ ասում, գույները բոլորը ինձ սազող գույներ են, Աննա քուրիկս ուղարկել ա, որ ես գեղեցիկ սիրեմ դիմահարդարումներ անեմ։ Սա NYX ֆիրմայի բոլորիդ շատ ծանոթ, հարգելիներս, ես կհարցնեմ Աննա քուրիկիս, սենց եկեք ցույց տամ, պատկերացում բոլորս էլ կկազմենք, ծենա, կոնսիլերը, ինձ թվում է սա կոնսիլեր է, կամ կոնսիլեր է, կամ աչքերի էլի ծենա, բայց շատ սիրուն է, NYX ֆիրմայի, սիրելիներս, խոսքեր չկան։ Աննա քուրիկս, ինչ ասեմ, արդեն ասել եմ, ինչքան էլ ասեմ, քիչ է լինելու, Աստված շատ օրհնի քեզ, քո ընտանիքին, քո նման բարի մարդուն, ով այսքան մեծ սեր ա ցույց տալիս իմ ընտանիքի հանդեպ։ Սա, եկեք տուփերն էլ ցույց տամ սենց։ Flower Chrome Cruise, երեխեք ջան, ես ճիշտն ասած գիտեմ, որ իրանք յուրահատուկ ֆիրմաներ ու ապրանքներ են։ Մի քիչ կարող է սխալ կարդամ, ինձ կներեք, բայց կարևորը որ տեսնում ենք տեսքը, որակը։ Ոյ, երեխեք ջան, թռավ ձեռքիցս ընկավ։ Ներողություն եմ խնդրում։ Նայեք, այն մյուս ծենի, նայեք, սա մուգն է։ Սա մի փոքր բաց է, ինչքան սիրուն է։ Երեխեք, սենց պուճուրիկ փակվում է, նայեք ստեղ։ Ու փայլը, հələ ինչ սիրուն է։ Եկեք մի հատ ձեռքիս վրա, օй, ոնց անեմ, որ երևա։ Հələ ստե փայլը, շատ սիրուն է, շատ։ Նա քուրիկս, ես ինչ սիրուն բաներ եք ուղարկել, սրտիկս։ Սա ի՞նչ է։ Այ, ես արդեն հասկացա։ Կոնտուր ա սա, բաց և մուգ, կոնսիլեր ու կոնտուր, ահա, Dollfake, եթե ճիշտ եմ կարդում։ Օ, մեկ ինչ սիրուն է, շատ սիրուն է, շատ սիրուն է, բոլորն իմ գույներն է, արդեն հասկացել է ինչ եմ սիրում, ինչ է ինձ գնում, սազում, շատ շնորհակալ եմ, սրտիկս, շատ շնորհակալ եմ, իրոք որ չէի սխալվում, որ ասում էի խանութում բան չեք թողել, անկեղծ, սա սրանց արդեն տեսակ տուփը, հաջորդ գույնն է։ Գույնը մի հատ սենց ցույց տամ, բայց մեջից յուրահատուկ են գույները, փայլերը։ Երեխեք, բա ինչ փափուկ ա, որ քսում եմ մատերիս։ Հələ ստեղ նայեք, հələ ստեղ փայլը նայեք, շքեղություն։ Սիրելիներս շատ սիրուն են, մեկը մեկից սիրուն են։ Doll Fake։ Սա ի՞նչ է։ Օй, աղջիկները, սա դուրս ա տվել, սեղմվել ա երևի, բայց երևի կամ շրթներ կա, կամ բան, տեսեք, դուրս ա տվել։ Ոչինչ, սա կմաքրեմ, ներսում ինչ մնացել ա, կհասցնեմ, կօգտագործեմ, ինչ ափսոս ա։ Տեսեք, չէի բացել, չէի տեսել, դե ասեցի, չէ, արդեն պասիլկան շատ ծանր էր, ինձ թվում է շրթներ կա, շատ սիրուն գույն է, կամ շրթներ կա, կամ օ, շատ սիրուն է։ Եկեք ստեղս այսենց սկսեմ, դուք մի հատ գույնը տեսեք, կամ ռումյանը երեխեք։ Այսենց շատ սիրուն գույն է։ Ափսոս, ինչի է փչացել։ Շատ էր սեղմված, սպասի, հնարավոր է, չէ, ասեցի, համար ապրանք։ Տեսեք, տուփերն էլ, նույնիսկ տուփերը, սա էլ հեսա սենց։ Կարող են իրանք սեղմված, վնասված լինել։ Անձեռնոցիկ բերեցի, մաքրեմ, որ կարողանամ, եթե պետք լինի, հաջորդ գույները ցուցադրեմ։ Հիմա հաջորդը։ Բացենք, տեսնենք ինչ ա ներսում։ Այսպեսի տուփ ա, գեղեցիկ, շատ գեղեցիկ ա։ Իրենց տեսքերն էլ, էլի, տուփերն էլ շատ գեղեցիկ ա, ես շատ եմ սիրում նման բաներ։ Ա, սա concealer ա, կամ կոնտուր ա, կամ concealer, ես կճշտեմ Աննա քուրիկիցս, այսպիսի գեղեցիկ, շատ սիրուն ու իրենց տուփերով։ Եկեք ես, որպեսզի ժամանակը երկար շատ բան չլինի, տուփերի մեջ հետո կտեղավորեմ։ Բացի դա էլ կուզենամ առանձին նկարեմ իրենց դրված տեղում, որ երևա։ Չնայած արդեն երևում ա, լուսավորությունը լավն ա, որովհետև ամբողջ տան լույսերը վառել եմ։ Ստեղ մնացին շրթներկի կոլեկցիա է սրանք, ոնց հասկացա։ Սա սենց մեկ գեղեցիկ կոսմետիչկա է, ես կարող եմ իմ ինչ ուզեմ լցնեմ կամ փոքրիկ ամեն ինչի համար ա, երեխեք ջան, պայուսակի մեջ դնելու, սա պոկում ենք ու փակվում ա, արդեն կարող եմ օգտագործել։ Շնորհակալ եմ սրտիկս, Աննա քուրիկս, անչափ շնորհակալ եմ։ Այսպես գույները եկեք ցույց տամ։ Չեմ ուզեն ամբողջը սենց բացեմ պիտակներից։ Կարող էի բացել, մի մեկ երկուսը կբացեմ։ Նայեք, պիտակավորված գույները այսպես է երևում։ Եկեք սենց գույներով դնեմ, մի հատ հասկանան գույները։ Ինքը կոլեկցիա է։ Ոնց ցույց տամ, որ երևա, սենց, սենց նայեք։ Եկեք այս սենց փոքրիկ պահեմ։ Գույները արդեն երևում ա, շատ սիրուն կոլեկցիա է, շատ հետաքրքիր է։ Եկեք այս գույնը բացեմ, մկրատս ուր է, տուփը բացեմ, այս սրանք։ Սենց գույնը նայեք, եկեք փոքրիկ սենց գցեմ։ Շատ սիրուն գույն է, շոկոլադնի գույնը, շատ սիրուն է, նայեք ինչ սիրուն գեղեցիկ փայլ ունի, շատ սիրուն։ Այստեղ էլ են մի ծենը, որ քսեցի, դրա փայլն է, շատ սիրուն է։ Աննա քուրիկս, անչափ շնորհակալ եմ, սիրելիս, անչափ շնորհակալ եմ։ Ամեն վայրկյան չեմ ուզում ասեմ, որպեսզի որ սենց գիտեք ինչքան շատ կարող եմ ասել ու չեմ հոգնի ասելուց, բայց այնքան շնորհակալ եմ, դուք ինքներդ գիտեք, ասել եմ, խոսքեր չկան, անչափ շնորհակալ եմ։ Ոնց կարող է մարդ այսքան բարի լինի, այսքան կամեցող, որ իր բաժանորդի համար մարդիկ կան, միգուցե չպատկերացնեն, որ իրոք ես ձեր բաժանորդն եմ եղել, մենք այդպես ծանոթացել ենք, մենք մի օր միասին, սիրելիս, կպատմենք մեր ծանոթության պատմությունը, իրոքից բոլորը, որ ես չեմ պատկերացնում, որ ես եղել եմ ձեր հետևորդը, բաժանորդը ու դուք այսքան բան եք անում ինձ համար, որ մենք դարձել ենք հարազատներ։ Սիրելիներս, հավատացեք, անկեղծ է, որ մենք իրոք անկեղծ հարազատ ենք դարձել միմյանց հանդեպ ու իմ Աննա քուրիկը այսպիսի բաներով ուզում է, որ ինձ ուրախացնի, ինձ երջանկացնի, իմ ընտանիքին։ ուրախություն պարգևի, թող այդ ուրախությունը Աստված վերադարձնի իրեն, իր ընտանիքին։ Առողջ լինեք, սիրելիս, սրտիկս, անչափ շնորհակալ եմ, Աննա քուրիկս։ Եկեք անցնենք հաջորդին, սրանք։ Այս տուփը եկեք բացենք։ Ինչքան շատ է, ինչքան շատ։ Ուզում եմ հասկանամ, որից քանի հատ միանման է կամ միանգամից ոնց հասկանում եմ։ Եկեք խանգարի ձայնը ձեզ։ Այդտեղ նայեք։ Այ էս ծեները, որ բացում էի, սրանց նույն ֆիրման է։ Նայեք, նույն ֆիրման է։ Շատ գեղեցիկ են։ Այստեղ պիտակներ կա, չեմ կարող։ Կարող եմ մի քանիսը բացել, նայեք գույները։ Սիրելիներս, անկեղծ ասած, պետք է ճշտեմ, շատ-շատ են, համ կոնսիլեր կա, համ շրթներկեր, համ կոնտուր կա, ամեն ինչ կա։ Ռումյանա կա, թեկուզ հենց սենց ծեներ կան, ջրալի, ոնց ասեմ, ժիդկի ծեներ կա։ Սա սենց գույն է, շրթներկ ա սա։ Նայեք։ Գեղեցիկ, շատ սիրուն է, շատ սիրուն է։ Էս էլ իր շատ սիրուն։ Ուխ, բա հոտը, ինչ անուշ էր։ Շատ անուշ էր հոտը։ Սա սենց L'Oréal ֆիրմայից է։ Փայլը։ Սա էլ այ սրանց ֆիրմայից է։ Revlon, հա։ Հա, Revlon է։ Սա էլ ուրիշ գույն է, բորդո է, շատ գեղեցիկ գույն է, շատ շքեղ, շատ սիրուն գույն է։ Եկեք ստե այս սենց բաներ են տեսնում, որ պետք է միանման է, այսպես միանման է։ Բայց տարբեր երանգներ են։ Կներեք ձայնի համար։ Փայլը տեսնում եք։ Տես պահեմ, որ տեսնեք։ Շատ գեղեցիկ գույներ են, ինչքան նուրբ են։ Շատ նուրբ են, շատ սիրուն են։ Սիրելիներս, սա այս երեքն էլ միանման։ Տուփից հանեցի, որ աղմուկ չհանի տոպրակը, առանձին էս կողմը լցեցի, որ ձեզ ցույց տամ։ Համ էլ սենց ավելի հեշտ ա երևում, որից քանի հատ միանման կա, դե տարբեր գույների, սա NYX-ի մատիտներ են, ինձ թվում են, աչքերի համար ա, ինձ թվում ա, ես օգտագործում եմ, ես սիրելիներս, ինքս եմ իմ դիմահարդարումն անում, ամեն ինչ ես ինքս եմ անում, շատ սիրում եմ, շատ սիրում եմ դիմահարդարվել, շատ սիրում եմ այս դիմահարդարման բոլոր պարագաները, ես ինքս անում եմ և օգտագործում եմ ու սրանք էլ շատ մեծ սիրով կօգտագործեմ, հավես ա լինելու բոլորը բացեմ, փակ են իրանք հիմա, տոպրակներով փակ են, բոլորը չբացեմ, որովհետև բոլորը չեմ հասցնի միաժամանակ օգտագործեմ, քիչ-քիչ կբացեմ, մի քանի բան կբացեմ, հետո մի քանիսը նորից կբացեմ, այդպես կանեմ, որպեսզի հասցնեմ ես օգտագործեմ։ Նայեք, ստեղ նույնից, նայեք, նույն գույնից, ոնց որ տարբեր ա, չէ՞, հա, մեկը ուրիշ, մեկը ուրիշ, էլի նույնը կար։ Եկեք այսպիսի բաներ եմ տեսնում։ Բայց ինձ թվում ա տարբեր են, մատիտների նման են, բայց տարբեր են, հա, տարբեր են։ Որը որ միանման է։ Այսպես։ Այսպես մատիտներ են։ Ինձ թվում է կարող է շրթներկ մատիտներ են կամ հենց մատիտներ են։ Հաստ են, իրենք շրթներկ մատիտներ կլինեն։ Եկեք այստեղ սենց անեմ, տեսեք։ Իմ գույներն են, ինչքան գեղեցիկ են։ Ոնց անեմ, որ այստեղ երևի անեմ, ավելի լավ երևա։ Ինչքան գեղեցիկ են։ Որ ասում եմ իմ գույներն են, սրանք իմ գույներն են, նայեք։ Այսպես շատ սիրուն է, շատ մեկը մեկից գեղեցիկ։ Սա էլ շատ սիրուն։ Հենց հիմա սա նայեք իմ գույնն է։ Նայեք ինչ սիրուն են։ Շատ սիրուն գույներ են։ Շատ տեղը տեղին ճաշակով։ Սա էլ է մատիտ, էլի փակ է, բայց ինձ թվում է շրթներկ մատիտ է, այսպես։ Սա, հա, այստեղ սրանց կեսը մնաց, սրանք Maybelline են, Maybelline շատ եմ սիրում, L'Oréal Maybelline, իրանց ամեն ինչը, էս սենց էլի շատ սիրուն գույն է, շատ սիրուն է։ Սա էլ մի փոքր նման են, բայց տարբեր երանգներ են։ Սենց ոնց որ թվա, թե միանման են, բայց չէ, իրանք տարբեր են, երանգները տարբեր են, շատ գեղեցիկ են։ Սրա ֆիրման ո՞րն է։ Նրանք Maybelline էր, սրանք Follower-ներ են, ծեների բանն է, շարունակությունը, այսպես։ Ահա։ Սա, սրանք հաստատ ծեներ են, նայեք, փակ են, հիմա չեմ կարող բացել, բայց ինչքան սիրուն են, շատ սիրուն են, բա փայլը, գույները, շքեղությունը, յուրահատուկ են, մեկը մեկից գեղեցիկ։ Այստեղ սենց ունեմ, հա, այստեղ սրանց շարունակությունն է, փակ է էլի, այստեղ փակ աղջիկներ ջան, սենց սիրելիներս, սրանք սենց ուզում եմ հասկանամ, շրթներ կա, ձենը, ինչը, բայց հետո ես իմ Աննա քուրիկից կհարցնեմ, շատ գեղեցիկ են, շատ։ Ահա, բացվեց։ Այ, նայեք, որտեղ գցեմ, որ երևա ինչ սիրուն գույն է, ինչքան նուրբ են, շատ սիրուն է, շատ, ինչքան նուրբ է։ Սրանք անպայման դիմահարդարում կանեմ, մի օր դիմահարդարում կանենք միասին ու կտեսնենք։ Արդեն իսկ իմ դեմքի վրա կտեսնենք։ Սա էլ L'Oréal-ի ուրիշ գույնն է։ Եկեք չբացեմ, որտեւ էլի փակ է, բոլորը չբացեմ, հետո ես օգտագործելուց արդեն, հա, իրանք, սա ուրիշ գույնի նորվա բացած շրթներկի nude երանգն է։ Այս մեկը սենց, սա էլ L'Oréal-ի կարմիր գույնն է, L'Oréal-ի կարմիրն է։ Սա Բորդոն է, էլի L'Oréal-ի Բորդոն է։ Սա այսպես շատ բաց, գեղեցիկ գույն է, նայեք ինչքան նուրբ է, մարմնագույն է, շատ սիրուն գույն է։ Սա, նայեք, սենց փակ է, բայց ինձ թվում է ինքը էլի աչքերի տակի concealer է, շատ լավն է, օգտագործում եմ, ես սենց բաներ շատ եմ օգտագործում։ Սա ևս L'Oréal-ից է, ինքը ծեն է։ Հիմի որ ասեմ, կասեք բոլորը ասեց իմ գույներն են։ Ես սրանք որ քսում եմ, սիրելիներս, այս գույները, իմ աչքերը բոլորը, նայեք ստեղ, փայլը ոնց ցույց տամ, չի երևում փայլը։ Ինքը жидкий тень, որ ասում են, այսպես շատ սիրուն է։ Այստեղից գնաց, լավ, սենց անեմ, որ երևա։ Շատ սիրուն է։ Խակի գույնն է։ Սա ինչ է։ Էլի էս Flower ֆիրմայից է։ Տեսնենք ինչ է սա, ինչ։ Ինչ է սենց։ Ա, էս կարող է concealer ը։ Աննա քուրիկիս կհարցնեմ ես։ Սա կարող է concealer ը։ Շատ լավն է, շատ։ Սիրելիներս, էս մի տոպրակն էլ ավարտեցի։ Հիմա եկեք անցնենք պայուսակին, մնաց պայուսակը։ Ծանր ու մեծ։ Իմ գեղեցկուհի պայուսակը Guess ֆիրմայից, շատ սիրուն է, շատ եմ սիրել իրեն, շատ գեղեցիկ է։ Եկեք միասին ստեղ տեղ բացեմ ու նրանք բացեմ։ Դե ինչ, սկսեցինք։ Սա սրանց շարունակությունն է։ Ոնց որ վրայից հասկանում եմ ինքը concealer է։ Տոլպակ։ Ինձ թվում է concealer է։ Ես Աննա քուրիկիցս կհարցնեմ։ Ինքը concealer է։ Հաստատ։ Լավն է շատ։ Աչքերի տակի։ Կամ ինչու՞ չէ վերևի։ Ինչի ուզես կօգտագործես concealer-ը։ Փակելու համար է մեկը ինքը։ Այսպես է տոպրակ է, սենց դատարկ լինի, որպեսզի աղմուկ չհելնի։ Նայեք ստեղ, սիրելիներս։ 1, 2, 3։ Գուշակեցիք սրանք ինչեր են։ Սրանք լինզաներ են։ Աչքերի համար են, սրանք լինզաներ են։ Ու սրանք իրենց տուփերն են, որպեսզի ես հեղուկով իրենց պահեմ այս ամանների մեջ, որ չփչանա, ես կարողանամ շատ օգտագործեմ, մի անգամ չէ։ Իրենք ունեն այսպիսի հարմարանքներ, որպեսզի ես հանեմ դնելուց օգտագործեմ, ձեռքով չկպնեմ։ Սա մեկ տուփ, սա էլ երկրորդ։ Ամեն ինչի մասին հոգատարված, որ ասում եմ, հենց այնպես չեմ ասում։ Ամեն մի մանրուք մտածված է իմ համար։ Դուք պատկերացնում եք, մարդ ինչքան պետք է մեկին սիրի, գնահատի, իր սրտում տեղ տա, որ այսքան ամեն մի մանրուքի մասին մտածի։ Շնորհակալ եմ, սրտիկս, անչափ շնորհակալ եմ, Աստված շատ, շատ, շատ առողջություն տա քեզ, քո ընտանիքին, քո գեղեցիկ, խելացի, լավ թոռնիկներին։ Պաչում եմ, պաչում ու գրկում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ շատ, ոնց որ դուք եք այդ սերը փոխանցում ամեն անգամ ձեր ամեն ինչով, նվերների մասին չի խոսքը, ձեր հետաքրքրվելով, ձեր ուշադրությունով, ձեր հոգատարությունով, զանգերով, ամեն ինչով, սրտիկս, սիրում եմ քեզ անչափ շատ։ Հիմա հանենք հաջորդը։ Սա փափուկ, հավեսին, շատ լավ բան է, կոսմետիկա են, որ մի քանի բան տեղ ես գնում, ուզում ես դնես շրթներ, հայելի, ձեռքի տակի հենց այդ պահին օգտագործվող, շատ լավն է, մեծ սիրով օգտագործելու եմ, շատ սիրում եմ սենց բաներ։ Հիմա հանենք։ Դա-դա-դա-դամ։ Նայեք, ստեղ եկեք, էսի մի հատ, այսենց։ Աննա քուրիկս ասել է, Անի ջան, կկրես, դա թալիսմանի նման մի բան է։ Սիրելիս։ Հələ ստեղ մի հատ շքեղության նայեք։ Չգիտեմ, փայլը փոխանցվում ա ձեզ, թե չէ։ Ստեղ մի հատ նայեք էս շքեղությանը։ Շատ գեղեցիկ է, ինքը մենակ չի։ Ոնց հասկացանք, ոնց հասկացանք, ինքը մենակ չի։ Նայեք։ Մի հատ էս շքեղությանը նայեք։ Մի հատ ստեղ։ Շատ գեղեցիկ է, շատ շքեղ է։ Եկեք սա էլ կրեմ սենց։ Ինչքան գեղեցիկ է։ Սրտիկը շատ սիրուն է։ Շատ, շատ եմ հավանել, շատ եմ սիրում ամեն ինչը։ Շատ, շատ։ Ստեղ նայեք, շքեղություն, ամեն ինչը մեկը մեկից գեղեցիկ, շքեղ։ Շատ սիրուն է։ Պետք է սա բացենք։ Հա, ականջով ա մտել մեջը, այսպես անեմ։ Սա էլ դրանց խզնոցը շատ գեղեցիկ է, շատ սիրուն է։ Սա բաց ամառային գեղեցիկ սենց գունավոր թեթև զգեստների հետ, որ առիթի գնալու լինեմ, անպայման կկրեմ, շատ եմ սիրել, շատ եմ հավանում։ Սրանց ականջուղերն էլ սա է։ Շատ գեղեցիկ է, սիրուն է։ Քո պես սիրուն ճաշակով գեղեցիկ բաներ եք ուղարկել։ Սա այսպես կոմպլեկտ ա էլի, նայեք ինչ գեղեցիկ է։ Վզնոցը, սա թևնոցն է, սա էլ ականջողերն է, նայեք։ Շատ գեղեցիկ է, շատ շքեղ է։ Պատկերացնում եք, բաց հագուստով շատ գեղեցիկ կնայվի, սիրով կրելու եմ։ Սա այսպիսի թևնոց է, այստեղ կապվում է ինքը, շատ սիրուն է, շատ սիրուն է, շատ սիրուն է, շատ սիրուն է։ Սա այսպիսի ականջողեր է։ Նայեք, փայլի ինչ գեղեցիկ է։ Այսպիսի ականջողեր է։ Սա ամանորյա բրոշ է, ամանորին կրելու համար, շատ գեղեցիկ, նայեք, քարիկները ինչքան սիրուն են, շատ սիրուն է։ Սա է, սիրելիներս, իմ Սոնայիս արծաթյա մատանին է։ Նայեք ստեղ, սենց դնեմ, որ երևա, ինչքան գեղեցիկ քար ունի, իմ Սոնայիս համար է, Աննա քորիկս ինձ ասել է արդեն, որ դա Սոնայիս համար է, որտեղ իմ Աննա քուրիկս Սոնայիս, Հովուլիս տատիկի պես ա վերաբերվում, ու այդ անկեղծ եմ ես ձեզ ասում, տատիկի պես, ինձ էլ աղջկա պես ա վերաբերվում։ Շնորհակալ եմ շատ, սիրելիս։ Հանենք հաջորդը։ Սա հայլի է։ Ոնց է բացվում, հա, այսպես։ Խոշորացույց հայլի, սիրելիներս, այսպիսի հայլի է։ Շատ գեղեցիկ է, պայուսակի մեջ դնելու համար է։ Շատ լավն է։ Սրանք էլ պետք է ցույց տամ։ Նայեք։ Նայեք ստեղ, որ ասում եմ ամեն ինչի մասին մտածել ու հոգատարել, ամեն ինչի մասին։ Ծնողի պես, անկեղծ եմ ասում, ծնողի պես ամեն ինչի մասին։ Խոսքեր չկան, իրոք խոսքեր չկան։ Ես չգիտեմ ինչ ասեմ։ Սա ինչ գեղեցիկ է։ Շատ սիրուն է։ Բացենք, տեսնենք ինչ է։ Շատ սիրուն է։ Եղունգների հարդարման այսպիսի նաբոր, կոմպլեկտ։ Շատ գեղեցիկ է, շատ հարմար է իրեն։ Պայուսակի մեջ դնելու համար էլ է շատ հարմար։ Այստեղ սենց բաներ եմ տեսնում։ Սա ռումյանա է։ Դեղցագույն, ծիրանագույն, շատ սիրուն է, շատ սիրուն գույն է։ Եկեք բացեմ, ես չդիմացա, բացեմ մի հատ էլի, ստեղից սենց բացվում է։ Սիրած գույնն է, շատ եմ սիրում, օ, շատ շքեղ գույն, ինչքան նուրբ է, Շատ սիրուն է։ Խոսքեր չկան։ Սրանից մի հատ էլ ենք բացել։ Ուր է։ Լավ, հեսա ես որ հեսա, հեսա։ Երկրորդը եկեք բացենք, տեսնենք սա ինչ է։ Սենց էլի։ Հա, նույնից է։ Տեսնեմ գույները նույնն են։ Հա, նույնն է։ Կոնսիլեր են սրանք։ Սրանք կոնսիլեր չեն, կներեք, կներեք, սրանք կոնտուր են, կոնտուր են սրանք։ Բրոնզեր, կոնտուր։ Սրանք կոնտուր են։ Եկեք սա հանենք։ Սա էլ է բան, կոնտուր է սա։ Շատ սիրուն է, բրոնզեր է սա, սա բրոնզեր է։ Հաստատ բրոնզեր է։ Շատ սիրուն է, շատ ընտիր է, սրտիկս, շատ ընտիր է։ Մեկը մեկից գժվելու, մեկը մեկից յուրահատուկ, ինչ ասեմ։ Կարամ, ստեղ նայեք։ Մի հատ գույները ինչ սիրուն են, ինչ յուրահատուկ։ Մի հատ գույներն է, շատ լավն են, շատ լավն են։ Այնքան լավ եմ ինձ զգում, այնքան երջանիկ եմ, այնքան հպարտ եմ, շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Այսպիսի։ Naked ֆիրմայի, գիտեք ֆիրման, ինչքան լավ ֆիրմա է։ Եկեք բացենք։ Արդեն տեսքից ներսում բացենք, սենց տեսնենք։ Ոյ, սիրելիներս, highlighter։ Մի հատ դուք փայլին նայեք։ Շատ սիրուն է, շատ յուրահատուկ։ Այստեղ էլ սենց փուզան է, որ ես դրանով վայելելու եմ։ Այսենց։ Շատ յուրահատուկ, յուրահատուկ, խոսքեր չկան։ Այստեղ նայեք։ Յուրահատուկ, խոսքեր չկան։ Գեղեցկուհի է, գեղեցկություն։ Մի հատ էլ սրանից էլի եկեք բացենք հաջորդը։ Սիրելիներ, չեմ ուզում նույնիսկ այս տուփերը վնասեմ։ Նայեք փայլը, նայեք գեղեցկությունը։ Շքեղ։ Այստեղ նայեք։ Սա բրոնզեր է, շքեղ։ Փայլը երևում է, հուսով եմ։ Նորից այսպես բացվում է։ Սրանք բոլորը ֆիրմային, օրիգինալ կոսմետիկաներ են։ Վայելելու եմ։ Եկեք մի հատ էլ սրանից այսպես։ Որտեղ էլ գցեմ, որ երևա։ Նայեք ինչ նուրբ է, բայց փայլերն ինչ շատ են։ Եկեք մի հատ անեմ։ Շատ, շատ գեղեցիկ են։ Շատ։ Խոսքեր չունեմ, ինչ ասեմ։ Խոսքեր չունեմ։ Սրանք են մյուս Dollfake, հա, Dollfake, հա, դրանց շարունակությունը։ Սա ոնց որ էլի նույնպես կոնսիլեր է, ինձ թվում է։ Անա քուրիկիցս ես կհարցնեմ ամեն դեպքում։ Ինչքան գեղեցիկ է, չէ՞։ Շատ գեղեցիկ է։ Ես իմ Աննա քուրիկից կհարցնեմ։ Իմ Աննա քուրիկ, իմ բարի, իմ սրտիկ, իմ կամեցող։ Դուք գիտեք, որ յուրահատուկ ընտրված մարդ եք, որովհետև ոչ բոլորը կարան այսպիսի սիրտ ունենան։ Դուք գիտեք, որ Աստծո կողմից ընտրված մարդ եք, որ դուք կարաք այսքան բանը Աստծու տված այդ ձեր ներսի հզոր սիրով, էներգիայով, ուժով անեք այսքան բանը։ Հասկանում եք դուք ինչ վեհ, բարձր մարդ եք։ Սա այդ դոլֆակ, ես երևի սխալ եմ կարդում կամ ճիշտ եմ կարդում, չգիտեմ։ Շատ գեղեցիկ է։ Ինչքան սիրով եմ օգտագործելու։ Ինչքան սիրով ուղարկել եք, հազարապատիկ սիրով օգտագործելու եմ, սիրում եմ շատ Վանիր, շատ եմ սիրում, սիրելիս, իմ սիրուն ես։ Սա պինցետ, հա, պինցետ։ Այսպիսի, սա ինչ է։ Սիրելիս, սա ինչ է։ Քորիկից ես չեմ հարցնել, ճիշտ է որ ասեմ, պետքա բոլորը հարցնեմ։ Պետքա բոլորը հարցնեմ։ Հա, այսպիսի ինչ է։ Լավ, կհարցնեմ։ Լավ, սա հետո ես կճշտեմ ինչ է։ Շատ է երկարում վլոգը, ուզում եմ մի քիչ արագացնեմ։ Եկեք սենց ցույց տամ։ Շքեղություն։ Թիթեռնիկներին ճիշտ դնեմ, որ տեղ նայեք։ Սրանք բարձրորակ մետաղներ են, չժանգոտվող, հակաալերգիկ, չվնասող։ Շատ գեղեցիկ են, շատ։ Որ մեկն ասեմ, որ գեղեցիկ չի, որ մեկը։ Այստեղ եմ ես սիրում կրեմ սենց մատանիներում, մեծ սիրով ստեղ, որտեղ ուզեմ կկրեմ։ Նայեք, ինչքան գեղեցիկ է, շքեղ, սրտիկս։ Իսկ սա արդեն հենց ինքը մաքուր արծաթից, այսպիսի կոլեյով, սրտիկ ու երաժշտության բանը ինքը իր ցեփով շատ գեղեցիկ է, սիրելիս։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Անցնենք հաջորդին։ Տուփերը գեղեցիկ, էսթետիկ, աչք շոյող, աչք գրավող։ Հա, այսպիսի սենց, հեսա առանձին ցույց կտամ։ Սրանք նույնպես։ Սրանք նույնպես, նայեք ինչ գեղեցկուհիներ են, շատ գեղեցիկ։ Իրենք էլի բարձրորակ մետաղից, շատ շքեղ։ Սա նույնպես ոսկեգույնը ականջօղեր են։ Սիրելիներս, տեսնում եք, չափ ու սահման քանակ չկա, չափ ու սահման քանակ չկա ամեն ինչին։ Էս իմ, հանեցի վրայից, ոչինչ, լավ, եկեք սենց դնեմ սա էլ։ Շատ շքեղ է, շատ շքեղ։ Սիլվեր արծաթից շքեղ է։ Խոսքեր չունեմ։ Խոսքեր չունեմ իսկապես։ Սա հաջորդ արծաթից։ Ինչպես դնեմ, որ փոխանցվի գեղեցկությունը։ Շատ գեղեցիկ է, շատ սիրուն է։ Այսպիսի մազերի ամրակներ։ Սա էլ է։ Մի հատ փակցնենք։ Թե չեմ կարող փակցնենք։ Լավ, թող մնա, հետո կանեմ։ Շատ գեղեցիկ է, ոնց պահեմ, որ երևա, արդեն երևում է։ Այս մեկը դատարկվեց, սա էլ տուփս, մի հատ էլ կա ստեղ։ Ոյ, լավ, եկեք սենց սրանք ցույց տամ։ Սրանք մազակալեր են, մի հատ ստեղ տեսքը նայեք, փայլը, շքեղությունը, Սա հաջորդ գույնն է։ Շատ գեղեցիկ է։ Սրանք ևս շատ գեղեցիկ է, սիրելիս։ Իսկ սա հենց սրա տուփն է։ Մի հատ ստեղ նայեք, բրոշը։ Ժուկ է, ժուկ, ինչ ենք ասում սրանը։ Շատ գեղեցիկ է։ Հագուստի վրայի բրոշերը։ Շատ սիրուն է, շատ սրտիկս։ Ոսկերն ավելորդ է։ Սա նույնպես բրոշ է, նայեք ակերը, քարիկները, նայեք ինչ գեղեցիկ է։ Շունիկ է, շունիկ է։ Շատ գեղեցիկ է, յուրահատուկ։ Այս մի կողմը վերջացրեցինք։ Ստեղ մնաց մի հատ սենց մեծ, նայեք։ Սա պայուսակ է, կլաչ։ Եկեք ձեր հետ իմ նոր։ Շատ, նայեք ինչ գեղեցիկ է։ Կարող ես ամեն ձև իրեն օգտագործել, թե կոսմետիչկա, թե ինչ որտեղ գնալուց, ամեն ինչ կարող ենք դնել սրա մեջ, տանել, թե հենց ինքը պայուսակ, ոնց ուզեմ, ոնց ուզեմ, այդպես, ոյ, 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 մամա ջան։ Աստված իմ։ Աննա քուրիկս խանութում բան չի թողե։ Ուղարկել է իմ համար։ Ուղարկել է բոլորը իմ համար։ Շատ գեղեցիկ է, իմ մազերի գույնի հետ կսազի։ Շատ։ L'Oréal-ից այսպիսի պուդրաներ։ Սիրելիներ, չգիտեմ ինչ ասեմ էլ արդեն։ Էլ արդեն չգիտեմ ինչ ասեմ։ Այսպիսից են։ Ոնց բացենք։ Այսպես։ Եկեք բացենք։ Հա։ Երեք գույն է, ցենա թե հոնքերի։ Սա կճշտեմ, ինձ թվում է սա հոնքերի է, այսքան ասեմ։ Հա, ինձ թվում է հոնքերի կլինի սա։ Աննա քուրիկիցս կճշտեմ դա։ Մատերիս քսվեց, հոնքերի է երևի։ Մատերիս քսվեց, սևացավ մատերս։ Հոնքերի է։ Այստեղ փայլը եկեք բացենք, նայենք։ Ինչու ոչ։ Դուք էլ տեսեք, սիրելիներս։ Իմ գեղեցիկ իրերը ոստեղ էլ կա։ Լավ, մկրատը բերել է ինձ օգնական։ Ոչ, չեմ կարողանում բացում։ Ճիշտ տեղից երևի չեմ բացում։ Վերջապես կարողացա բացել։ Նայեք, փայլը նայեք այստեղ։ Ինչ շքեղ փայլ ունի։ Եկեք սա էլ փորձեմ ձեռքի վրա։ Այսպես։ Շատ սիրուն։ Նայեք ինչ սիրուն։ Յուրահատուկ։ Շքեղություն։ Շքեղություն։ Սա սրանց ֆիրմայից։ Մեկ այդ ֆիրմայի։ Գեղեցիկ է, շատ գեղեցիկ է։ Խոսքեր չունեմ։ Խոսքեր չունեմ իսկապես։ Շատ գեղեցիկ է, շատ հայլանման։ Այստեղ նայեք, պուդրա է։ Կայով շատ գեղեցիկ է։ տուփի մասին խոսքեր չկա։ Յուրահատուկ է։ Ես հետո կտեղավորեմ, որպեսզի ժամանակ չծախսեմ։ 1, 2, 3, Urban Decay 4, այստեղ ունեի, բացել էի արդեն, 5-ը, հիմա ցույց տամ հերթով։ Ստեղ նայեք։ Բայց մի հատ էլ նայեք։ Տուփը ինչ գեղեցիկ է, տուփը։ Փայլի նայեք։ Էս ինչ նուրբ է, էս ինչ նուրբ է։ Սա սրա, սա որ ցույց էի տվել, դա է, դա երկրորդը։ Եկեք արագ-արագ բացեմ, սիրելիներ։ Շատ սիրում եմ։ Շատ, օй, շատ սիրում եմ։ Հաջորդն եմ բացում։ Մի քիչ դժվարությամբ եմ բացում, բայց բացում եմ։ Նայեք ստեղ։ Եկեք բացեմ, միանգամից ցույց տամ։ Պատկերացնում եք։ Խոսքեր չունեմ, ինչ ասեմ։ Խոսքեր չունեմ։ Աստված շատ օրհնի։ Շքեղություն։ Մեկը մեկից։ Սա մագնիտ է սառնարանի։ Սա պայուսակի կանթիկն է։ Սա էլ Maybelline-ից նորից ծենը ինքը, հա, ծենը։ Շատ սիրուն է։ Որ ասում եմ իմ գույներն է, բոլորը սիրում եմ։ Ստեղ մնաց մի հատ սենց շքեղություն։ Սպիտակ բանով փակեմ։ Եկեք սենց։ Բա սրանց գույները։ Բա սրանց շքեղությունը, գույները մեկը մեկից յուրահատուկ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ, սիրելիս, անչափ շնորհակալ եմ։ Ահա և դատարկվեց պայուսակը։ Դուք ինքներդ տեսաք թիվ ու քանակը, չափ ու սահման չկար։ Շնորհակալությանս, երախտագիտությանս նույնպես չափ ու սահման չկա։ Շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Խոսքեր չեմ գտնում ասելու, այդքան շնորհակալ եմ։ Թող Աստված շատ առատապես օրհնի, առողջ պահի, բարի կամեցող մարդկանց հասնող, ձեռք մեկնող, մեկը մեկի մասին մտածող ու հոգ տանող մարդկանց կյանքը։ Թող այդպիսի մարդիկ այս աշխարհում շատ լինեն։ Սիրելիներս, սիրեք իրար, բարին կամեցեք։ Երջանիկ ապրեք, դա է երջանկությունը։ Ես հիմա իմ շնորհակալությունը հայտնեցի իմ Աննա քուրիկիս, հայտնում եմ նաև ձեզ, իմ սիրելիներ։ Անչափ շնորհակալ եմ հատիկ առ հատիկ բոլորիցդ, անչափ շնորհակալ եմ։ Դե ինչ, եկեք ես իմ խոսքը ավարտեմ այստեղ, բայց մի հատ կշարեմ կոսմետիկան ու առանձին մի փոքր այդպես ցույց կտամ ու կավարտեմ վլոգը։ Ուզում եմ այստեղ բոլորիցդ հայտնել իմ շնորհակալությունը։ Լավ եղեք, լավ մնացեք։ Միացեք իմ ալիքին, հետևեք ինձ, ինձ ոգևորեք, որպեսզի ավելի լավ տեսանյութեր տեղադրեմ, ավելի եռանդով աշխատեմ, սիրելիներս։ Կփորձեմ ամեն բան անել, որպեսզի ալիքը լինի շատ հետաքրքիր, շատ հավեսով, որ սուրճը դնեք ու վայելեք, ինչպես որ ես եմ իմ սուրճը դնում ու վայելում իմ Աննա քուրիկիս վլոգները նայելով։ Ու մի քանիսը կան, որ շատ հետաքրքիր են, էլի ես այդպես հաճույքով դիտում եմ։ Անչափ շնորհակալ եմ բոլորիցդ, լավ մնացեք, բոլորիդ սիրում եմ, ուղարկում եմ ջերմ իմ պաչիկները։ Դե ինչ, ասեմ այստեղ պակա-պակա, բայց կնկարեմ, սեղանի վրա կտեղավորեմ հիմա բոլորը, այստեղ անջատեմ ու ձեզ բոլորիդ ցույց կտամ, որպեսզի ավելի լավ երևա։ Ցտեսություն, լավ մնացեք, սիրելիներս։